Շիրակի մարզի Պեմզաշեն համայնքում այսօր կեսօրին տանը սպանված են հայտնաբերել 31-ամյա կնոջ ու նրա 8 և 12 տարեկան երեխաներին։ Տեղի ունեցածը դաժան սպանություն է նախնական տվյալներով, կինն ու երեխաները սպանվել են սուր կտրող ծակող գործիքով, ազատությանը տեղեկացրեց Շիրակի մարզի դատախազ Գուրգեն Գրիգորյանը։ Այս պահին ըստ դատախազի կասկածյալ ու ձերբակալված անձ չկա։ Սպանված ընտանիքի տունը գտնվում է Պեմզաշենի գլխավոր փողոցում, նկարահանման պահին իրականացվում էին քնչական գործողություններ։ Ինչը կարող էր պատճառ հանդիսանալ, որ դաժանորեն սպանվեին երիտասարդ կինն ու երկու անչափահաս երեխաները, ընտանիքի հարևանները որևէ պատճառ չէին կարող մտածել։ Շոկի մեջ են կարաժում։ Պարտկային կալ չէ, էս այդ քայլը կատարողը։ 8-10 տարեկան երեխուն այդ քալին դիմող էր, ի՞նչ մարդ կոչելու իր անգուրի։ 11-ն էր, 11-ածքիսը։ Այդ վաղթ ես դուրս եկա, տեսա տեսա հավաքված։ Ինչպես շիվարը գնաց եկա, ի՞նչ։ Ստաժանություն ես ես, գործ ու գործ։ Այդ աստեղ հարևանի տունը գործ կարերեցին, բան դուրս եկան, այս հարևանի գներոցից կնոջը զանգ եկան. Քենչի գործի չէի, հիվանդանոցից։ Զանգ եկա, քենչի գործի չէի դեշտի։ Բանաները դա հլը մի ադրն մայ, զանգել են դպրոցը, դա երեխեքը տասել, դպրոցն էլ էր, պատասխանը տասի չէ։ Իշտե հետո եգի մտեպեն մեզ, դա դրսամուններ զարգը թուշչին էի նոր, իրանք մտել են չիրան, որ կողմից էին մտել, տեսել են աշտ Սպանվածքին աշխատում էր Պեմզաշենի բուժկետում, որպես օպերատոր, նրա ամուսինն ըստ շրջանառվող տվյալների արտագնա աշխատանքի է։ Սպանված կնոջ հարազատների փոխանցմամբ, երբ լսել են մահվան լուրը, կարծել են, թե ընտանիքը շմոլ գազից է թունավորվել, սպանության տարբերակը չեն էլ դիտարկել։ Մենք եկանք, որպես գազից թունավորված եկանք ստեղ իմացանք։ Այստեղ նոր իմացել։ Դուք եկեք ազգականացնել։ Այսինքն դուք կզիս մտածել եք, որ գազից։ Մենք գիտենք գազից, իմ աղջիկը ստեղ է, մնամ զանգես, թե թունավորվել են գազից։ Մենք գիտենք գազից թունավորվել է, հետո եկանք ստեղ իմացանք պատճառը։ Իմացանք ինչերը, ինչ ասեն, ինչերը։ Ես չենք իմացել, սպասում ենք հենց ստեղ։ Մարդ է մտել, լուսամուտի սպանել, չենք տեսել, լսել։ Երկու երեխա, երկուսն էլ յուրահատուկ, լավ սովորող, շատ, շատ խելացի երեխեք, չիտեմ ինչ հանցագործ եղոր, ձերկը կոնե երեխեքին մեղկար, չնայած էլ մեր աղջիկն էլ են չեր, որ մտածենք, թե մեր սխալ քայլը մերած կեղնի, հնարավոր չէր։ Հարևանները պատմեցին, թե սպանվածները համեստ ապրող ընտանիք էր։ Իրանք շատ են, դերն իդեալական ընտանիք են, խելոք, շնորհքով ընտանիք։ Փոփանջիկ մարդ են եղել, իրանց համար քրտնկով ապրող մարդ են, ինչ եղել, ում են վնաս տվել։